Երբ որ եգեգեցի փարը լսես, մտքիդ մեջ ամենաառաջին բանը ինչ է? Հիսուսը։ Հիսուս, okay։ Երբ եգեգեցի փարը լսես, այո։ Առաջին խորհուրդը ինչ է? Well, առաջին խորհուրդը սա է, որ եգեգեցին միշտ մեզի պետք է եւ գուզեմ որ միշտ ամեն գիրակի քալ եւ Աստծո խոսքը մտի գնել։ Գիրակի օրը։ Աստծո խոսքը։ The first Kort Karakelot, the first chapter, the last verse, the church was started. Church the was first started. Time mentioned as church. Amen. But we didn't each be the Hosi. Asuzodun, the Gerotzi airport, the San Karachin Pana, Asuzoduna, Urgertam, Asuzo Hoskama de Ganelo. In Chuya Gerotzi Gukas? Oro, Nikan in Purgitise. In Chugukas, Gerotzi. Եգեգեցին ու կամ որբեսի Աստուծո խոսքը մտի գնան։ Եգեգեցին շատ կարևոր դեղ է մեզի համար, որ միակ դեղն է, որ մեր հոգիները կհանգնե, կհանգչեցնե եւ մեզի միշտ ուրախ կբահե։ Որբեսի հավատացյալներուն այդ հաղորդակցությունը նամ եւ միասնապար ճաշտեմ Աստված։ Նորեն Աստուծո համար կոման իմ դունսը։ Եգեգեցի ու կամ որ իմ զավակներս ալսորվին եգեգեցի քալը որբեսի ես կարենամ սորվիլ եւ ալ օկտագարալալ ուրեմն եգեգեցին քու հոգեոր ցանկիդ համար ինչպես օկտագար եղած է ամենից ես հիմա ինքս ասոցացած եմ ընդանեկան ցանկ հոլորնիսկովկովի միասին գուքանք աստված ճաշտելու երկրորդ ուրիշներուն ալ օկտագարալալու Երորդ բարեկամություն ունենալու հայ ժողովուրդ հոգևոր ժողովրդի հետ։ Անշուշտ երբ որ Աստծո խոսքը լսեմ, երբ որ հավատացյալներուն հետ ճաշտում կատարեմ, բնականաբար ես ավելի իմ հավատքս կզորանա եւ հաղորդակցության գաբը ավելի կզորանա Աստծո զավակներուն հետ։ Jesus Christ. Adiga life insurance to say. Ավելի մոտ սկսած եմ եկեղեցին եւ քաչալերած եմ որ ուրիշներ ալ հաջախ են եւ մանավանդ իմ զավակներս որբեսի ավելի եկեղեցի հաջախ են եւ ավելի Աստծո խոսքը մտի գնան Անշուշտ շատ կարեւոր է Ադիգա բաներ որ փոխված է ավելի ասենք թե գուզեմ միշտ շիդակ կորձեր դերսնալ սխալ ճամփաներու չերթալ եւ միշտ խոսակցություն խոսակցության մեջը ավելի մաքուր խոսիլ իրար ու հետ եւ իրար շինաղացնել